Ավետման տոնին մարդաշատ էր Նորք Մարաշի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Մարդիկ ամենատարբեր վայրերից եկել էին մասնակցելու պատարագին։ Ավետումը Աստվածամորը նվիրված 8 տոներից առաջինն է։ Բոլոր քրիստոնյաները, ովքեր ճանաչում են Աստվածամորը, մշտապես իր բարեխոսությունը խնդրում են իրենց համար, իրենց ընտանիքների համար, իրենց մերձավորների համար, իրենց մտերիմների համար եւ առհասարակ։ Եվ Աստվածամոր տոներին հատկապես մատուցվող սուրբ պատարագներին ժողովուրդը մեծ ակնածանքով է գալիս եւ կարող եմ այսպես ասել բոլորի դեմքին այդ օրը մի ուրիշ արտահայտություն է լինում։ Մեր քարոզների մեջ, մեր խնդրանքներով, խորհուրդներով հորդորում ենք բոլորի նմանվել Աստվածամորը իր հեզությամբ, իր խոնարհությամբ, իր համեստությամբ եւ կարծես թե այս օրը եւ ընդհանրապես Աստվածամոր տոները այն օրերն են, երբ որ մարդիկ փորձում են առավելագույնը գոնե նմանվելով տալ Աստվածամորը, փոխհատուցել Աստվածամորը այն մեծ բարեխոսության համար, ինչ ինքը անում է։ Ավետման տոնին պատարագ մատուցեց Տեր Թովմա քահանա Անդրեասյանը։ Իր քարոզում Տեր հայրը մեջբերումներ արեց Աստվածամոր մասին եկեղեցու հայրերի գրվածքներից, անդրադառնալով ավետարանական այն դրվագին, երբ կույսը հրեշտակից տեղեկացավ իր աստվածային մանկան աշխարհ գալու մասին։ Մի վախեցիր Մարիամ, որովհետև Աստծո շնորհ գտա, եւ ահա դու կհղիանաս եւ կծնես մի որդի եւ նրա անունը Հիսուս կդնես։ Քարոզից հետո պատարագի մասնակիցները Սուրբ Աստվածածնի վարքի մասին խորհելու, մտորելու առիթ ունեցան։ Քահանան շատ գեղեցիկ խոսեց, ես էլ լսեցի բաներ, որ մինչև հիմա չգիտեի։ Ես հիշում եմ վաղուց կարդում էի իրեն վարքի մասին, դա այնքան երկնային է, այնքան հուզիչ է, որ անգամ խոսելը դժվար է իրեն կերպարի մասին, մարդ հրեշտակ միասին։ Նմանվել դժվար է ասել, որ կարող ենք նմանվել, բայց կարող ենք իրեն օրինակին հետևել եւ կարծում եմ, որ մեր կյանքում անչափ երջանիկ ենք, որ ունենք իրեն։ Իսկապես շատ առանձնահատուկ զգացողությամբ եմ եկել այսօր Նորքի Սուրբ Աստվածածին, վաղուց չի եղել այս եկեղեցում եւ բոլորս ուխտ ունենք Աստվածամոր առաջ, խնդրանք ունենք, շնորհակալության խոսք ունենք իրեն բարեխոսության համար, որի կարիքը այսօրերում շատ զգում ենք։ Կարծում եմ, որ իրեն հովանին մեր ազգի վրա ինչպես եղել է, կշարունակի մնա։ Նորքի Աստվածամոր անունը կրող եկեղեցին այլ հուշարձանների նման պատմության ընթացքում ավերվել եւ վերականգնվել է։ 20-րդ դարասկզբին խոնարհված տաճարը վերակառուցվել է Տեր Ավետիքյան եղբայրների միջոցներով։ 20-րդ դարի 30-ական թվականներին Նորք Մարաշի Սուրբ Աստվածածինը Հայաստանի շատ եկեղեցիների նման կրոնահալած քաղաքականության զոհ է դարձել։ Սուրբ Մարիամ Աստվածածնի տոներին ավերակ եկեղեցի են այցելել բազմաթիվ ուխտավորներ ոչ միայն Նորքից, այլև Հայաստանի այլ բնակավայրերից։ Հայաստանի անկախացումից հետո 1990 թվականին Նորքի բնակիչները Նորք Մարաշ հայրենակցական միության հանգանակած միջոցներով համայնքի բնակիչ Արցախյան ազատամարտի մասնակից Արմենակ Արմենակյանի նախաձեռնությամբ ձեռնամուխ են եղել եկեղեցու վերակառուցմանը։ Հիմա Նորքի Աստվածածինը միշտ լի է հավատացյալներով եւ ուխտավորներով, մկրտության ու պսակի արարողությունները ոչ մի օր չեն դադարում։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։